Հոգևորականների և ուխտավորների ուղեկցությամբ Գեղարդն առաջնորդեցին դեպի կաթողիկե եկեղեցի։ Եկանք մեր թեմեի բոլոր հավատացյալներով խոնարհվելու այն Գեղարդին, որով խոցեցին մեր Տիրոջ կողը։ Խորհուրդը շատ մեծ է, որովհետև առաջին անգամ փաստորեն վերջին ժամանակներում Գեղարդը բերվում է Գեղարդավանք եւ դա մեծ մասունք է մեր համար եւ նաեւ մեր ազգի, մեր եկեղեցու պատվի, այսպես առարգաներից է Սուրբ Գեղարդը եւ բոլորս այստեղ եկել ենք երկրպագելու եւ այդ մասունքին հաղորդ լինելու։ Սուրբ Գեղարդն ունի բուժիչ հատկություն։ Այդ հավատով էին Գեղարդավանք եկել հաշմանդամ մարդիկ եւ հիվանդ ունեցողները։ Նրանք նաև հավաքում են հենց եկեղեցում հորդող աղբյուրի ջուրը, հավատալով դրա կենարար ազդեցությանը։ Պայծառակերպության տոնը հարուստ է նաև ժողովրդական ավանդույթներով, հատկապես տարածված է միմյանց վրա ջուր ցողելու սովորույթը։ Ջրի խորհրդով, ինչպես մկրտության ժամանակ, մաքրել մեր հոգիները, լվանալ մեր հոգիները։ Պատարագի ավարտին ներկաներին իր հայրապետական օրհնությունը բաշխեց նաև Վեհափար հայրապետը, ապա Վեհափարը հարյուրավոր մարդկանց ուղեկցությամբ դուրս բերեց եկեղեցու կանթեղներից վառված կրակը։ Հայրապետի ձեռամբ Քրիստոսի լույսն ու իմաստությունը խորհրդանշող կրակը վառվեց րոպեներ անց։ Տարածված ջերմությունը նաև մարդկանց սրտերում էր։ Արարողության ողջ ընթացքին հետևող մարդիկ աստվածային լույսը խորհրդանշող խարույկից վառեցին իրենց մոմերը։ Թող այս ասված կրակով ոցավառվող օջախները չհանգչեն 40 օր, թող 40 օր աստվածային այս կրակով և զորությամբ աստված Վահագնի սպասումով արյանանք մենք, վեհերնանք մենք։ Հետքը հրաշքին հետ զուգահեռաբար մենք կդոնենք հայոց հին վարդավարը, վարդերու և ծաղիկներու դոնահանտես, որ կգադարվեր դոնախմբվեր օգոստոս ամսուն, հայոց նավասարդը, հայոց հին նոր դարվա առաջին շաբաթը նավասարդյան խաղեր, ասվիդի քերեսկության, աստվածուհին և անահիդի հայոց մայրը, հայոց արտասապերության, բդղապերության, արդերու և թաշտերու զնունդ տվող արաբության մայրը, հայ ժողովրդի իշխանական փասագարքին, թագավորական դողմին բահաբան մայրը, ալոր ոսկեցույլ արձանին, ծաղիկներ վարդեր նգրելին, նավասարդյան, վարդավարի այս օրերուն, վարդերով զարդարվեր ասվիդի արձանը։ Իրա ջուրսը նսկեցեք, կյանք տալու, հույս տալու, հով տալու, թավաճաններ չլանք, Աստծո շնորհքը, օրհնությունը, ողորմությունը մեր եթերելա հավիտյանս հավիտենից։
Ավանդապաշտությունը այն է, որ քո ծննդից առաջ որոշ մարդիկ որոշակի օրերի զանազան կրոնական սովորություններ են հաստատել և դու ակամայից ծնվել ես այդ ծիսական համակարգի մեջ և անում ես այնպես, ինչպես բոլորն են անում։ Ինքս նույն վիճակն եմ ունեցել մինչև այն պահը, երբ սկսեցի ծանոթությունը Աստծո և իր խոսքի հետ, այսինքն սկսեցի սկզբնաղբյուրին նայել որպես կատարյալ ուղղորդիչ, Սուրբ գրքի մասին է խոսքը։ Այս հաղորդման միջոցով փորձել եմ հարցեր բարձրացնել ավանդապաշտության դեմ, աշխատել եմ շատ վերլուծություններ չանել և Աստվածաշնչի մեջ փնտրել եմ ավանդապաշտական կռապաշտությանը հակադարձող համարներ։ Աստվածաշունչը իրապես Աստծո շնչով արտահայտված ամենակարողի կամքն է, և երբ այս ճշմարտությունները Տերը որևէ մեկին բացում է, այսինքն երբ անհատը դառնում է Քրիստոսով ճշմարիտ քրիստոնյա, իր մեջ անհագ ցանկություն է առաջանում հարազատների և ազգակիցների հետ բաժնեկցել այդ ճշմարտությունները։ Որն է ավանդապաշտության մոլորությունը։ Հայկական կայքերի մեջ տեսնում ես հայ հեթանոս քրմերը մի թաղամասում կրակ են վառել և հեթանոսական ծես են անում, մյուս թաղամասում առաքելական եկեղեցու կղերները նույն կռապաշտական հեթանոսական ծեսով են զբաղված։ Յուրաքանչյուր բանական քրիստոնյայի մոտ հարց է առաջանում. ինչու թռնել կրակի վրայով, ինչու հնդիրանական կամ քրդական սատանայական ծիսակարգի հետևեմ, անշուշտ քննելու կարիք կա։ Ես սովորություն ունեմ հանրագիտարանը թերթելու ու ուսումնասիրելու հայատառ և անգլիատառ բացատրականները, և որ ամենակարևորն է, Աստվածաշունչը ինչ տեսանկյուն ունի տվյալ նյութի վերաբերյալ, տրնդես։ Տրնդեզը պարսկական չարշամբե սուրու հեթանոսական կռապաշտական տոն է, երբ հինավուրց ավանդույթի համաձայն խարույկ են վառում, ինչը սահմանված չէ քրիստոնեական և եկեղեցական որևէ օրենքով կամ կանոնով, այլ նույնիսկ արգելված է նման արարողություն պաշտամունքի ձև պաշտամունք կուռքերին անելը։ Ուսումնասիրողները գտնում են, որ կրակ վառելու ավանդույթը գալիս է հեթանոսական շրջանից, բազմաստվածության ժամանակաշրջանից, հայոց մեջ կապված միհր կամ տիր կուռքերի, հնդիրանական ժողովուրդների մոտ ագնիի կամ նույն միհր միթրա կուռքի պաշտամունքի հետ։ Մաղաքիա Օրմանյանը հավանական է համարում, որ ժողովրդի մեջ գործածվող տերընտաս տրնդեզ անվանումը վկայում է հենց տիր կուռքի պատվին կատարած վաղնջանական ծեսի մասին։ Պարսիկները իրենց տարվա վերջին չորեքշաբթի օրը նշում են նման ավանդույթով, որ պարսկերեն կոչվում է չահարշամբե չորեքշաբթի և սուր խնջույք բառերն են չահարշամբե սուրի։ Այդ տոնում կրակի վրա թռնելիս արտասանում են զարդիե ման ազ թո սորխիե թո ազ ման, որ բառացիորեն նշանակում է իմ դեղնությունը քեզանից, քո կարմրությունը ինձնից։ Սա մաքրման ծիսակատարություն է և սուրի ինքնին նշանակում է կարմրություն, ինչը ակնարկում է կրակի գույնին։ Սա նշանակում է, որ դուք տալիս եք կրակին ձեր գունատությունը, հիվանդությունը և խնդիրները և ձեր հերթին վերցնում եք նրանից կարմրություն, ջերմություն և էներգիա։ Իրականում տոնը իրանական ծագում ունի։ Արմատները գնում են պրոտո-հնդեվրոպական ժամանակաշրջան։ Եվ շատ հետաքրքիր է, այստեղ հղում կա Աստվածաշնչից B օրինաց 10-10, մենք կարդանք 10-10 և 12 համարները։
ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մարդը, որ իր տղան կամ աղջիկը կրակե անցնե, որովհետև ով որ այս բաները ընե, Տերոջ առջև գարշելի կլա, եւ այս գարշելի բաներուն համար քո Տեր Աստվածդ քու առջևետ կը հալածե զանոնք, որովհետև ով որ այս բաները ընե, Տերոջ առջև գարշելի կլա։ Այս բաները կարդալուց հետո, եթե որևէ մեկը քրիստոնեության օրենսգրքի վրա համարում ունի, պետք է խոհեմությունը ունենա հրաժարվելու ամեն տեսակ ավանդապաշտական կռապաշտությունից։ Աշխարհում շատ ազգեր կան, որոնք ունեն իրենց ուրույն կրոնաբարոյական նորմերը, ամեն կրոնն իր գիրքն ունի, անցյալի, ներկայի և ապագայի մասին։ Բնականաբար այդ կրոնքների հետևորդները առաջնորդվում են այդ գրքերով։ Ոմանց ավանդության մեջ կա, որ իրենց կրոնի առաջնորդի արձանի առջև կերակուր կամ միրգ դնեն, հավատում են, որ մահից հետո այս երկիրը պիտի գան տարբեր կերպերով, անասունների կամ տարբեր կենդանիների տեսքով։ Ուրիշ կրոնի մեջ կա, որ օրվա ընթացքում մի քանի անգամ լվացվեն, աղոթք անեն եւ եթե գյավուր սպանեն, պիտի դրախտ գնան եւ այնտեղ տասնյակ կույս աղջիկներ իրենց են սպասում, որպիսի զվարճանան միասին։ Մեկ այլ կրոնական ուղղվածություն էլ կա, որոնք ձևացնում են, թե իրենց գրքի գրված օրենքները պահում են եւ իրենք ընտրված են եւ երկինքն ու երկիրը պիտի ժառանգեն։ Համաձայն Վիկիպեդիա հանրագիտարանի աշխարհում հարյուրավոր կրոնական ուղղություններ կան։ Քանի որ այս բոլոր կրոնները տրամաբանությունից դուրս են եւ հեռու են ճշմարտությունից, թողնենք իրենց լքված վիճակում եւ մենք խոսենք քրիստոնեության մասին։ Այս բոլոր կրոնները, որ ստորադասում ենք, հանիրավի չէ, որովհետև Հիսուս Քրիստոս անունով պատմական անձը մեռելներից զորությունով հարություն առավ։ Եվ այս սուտ ու փուտ կրոնների առաջնորդները փթեցին գերեզմանների մեջ եւ իրենց անձերը եւ հոգիները սպասում են դատաստանի, որ մի օր պիտի կանգնեն մեր օրհնյալ Տիրոջ ծունգերի առջև։ Նմաններին դատաստանը ահավոր պիտի լինի, որովհետև շատերին մոլորեցրեցին։ Քրիստոնեությունը իր հերթին մասնատված է եւ մեկը մյուսից շատ տարբեր է։ Մենք բացահայտենք հայկական ավանդական քրիստոնեությունը։ Երեխան ծնվում է Հայաստանում եւ ծնողների կմահաճությամբ այդ անգիտակից երեխային քավորի հետ միասին տանում են եկեղեցի եւ առաքելական եկեղեցու սպասավորը կնքում է։ Այս պատվերը որտեղից են վերցրել, ով է սրա հեղինակը։ Առաքելական եկեղեցու սպասավորները պնդում են, որ Աստվածաշնչով են առաջնորդվում։ Իրենց կողմից շատ պնդված մի համար կարդանք, Գործ առաքելոց, մի քիչ վերևից կարդանք, 25-ից 34 համարները։ Կես գիշերին Պողոս ու Շիղա աղոթք կնեին եւ Աստված կորտնեին ու բանտարկյալներն ալ մտիկ կնեին։ Հանկարծ մեջ շարժը եղավ, այնպես որ բանտի հիմերը սասանվեցին։ Անմիջապես բոլոր դռները բացվեցին, ամենուն կապերը արձակվեցին։ Բանտապետը երբ արթնցավ ու բանտին դռները բացված տեսավ, թուրը քաշեց եւ իրեն պիտի սպաներ, կարծելով թե կապվածները փախել են։ Բայց Պողոս բարձր ձայնով կանչեց ու ասաց. Դու քո անձիդ վնաս մի ուներ, քանի որ ամենքս էլ այստեղ ենք։ Նա մի ճրագ ուզեց ու ներս վազեց եւ դողալով Պողոսի եւ Շիղայի առջև ընկավ եւ նրանց դուրս բերելով ասաց. Տերեր, ինչ անեմ, որ փրկվեմ։ Նրանք էլ ասացին. Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու պիտի փրկվեք, դու եւ քո տունդ։ Եվ Տիրոջ խոսքը խոսեցին նրան, եւ այն ամենին, որոնք նրա տան մեջ էին, բանտապետը առավ նրանց գիշերվա նույն ժամին ու նրանց վերքերը լված եւ մկրտվեցին, ինքը եւ բոլոր իրենները։ Նրանց իր տուն
տանելով, նրանց առջև սեղան դրեց եւ բոլոր տնով ուրախացան Աստծո հավատալով։ Անշուշտ պատահական չէ, որ հավատալ բառը այստեղ երկու անգամ օգտագործված է, որպիսի ոմանք չշփոթվեն։ Միայն գիտակից մեկը կարող է հավատք ընծայել Աստծո։ 32 համարը ասում է, որ Տիրոջ խոսքը խոսեցին նրանց, որ այդ տան մեջ էին։ Սա նույնպես ցույց է տալիս, որ չափահասների խոսեցին, բարուրի մեջ մեկին չխոսեցին։ Մի կղերական ասած, երեխաներին քարսունքի մեջ մկրտում ենք ապահովության համար, որպիսի եթե հանկարծ երեխան մահանա, դժոխք չգնա։ Սուրբ գրքի մեջ նման բան չկա, իսկ Աստված երեխաներին լրիվ ուրիշ կարգավիճակ է տալիս, քանի դեռ մանուկը գիտակից չէ մեղքին, այնպես որ Աստված օգնության պետք չունի, նա ամենակարող է, ինքնավար է, ինքնաբավ է, ամեն բան իր կամքի խորհրդով է գործադրվում։ Ոմանք կասեն, թե ես ինչ իրավունքով եմ այս նյութերի մասին խոսում, Տերը ինձ այդ իրավասությունը տվել է։ Առաջի Հովհաննու 4:1 ասում է. Սիրելիներ, ամեն հոգիի մի հավատակ, հապա հոգիները փորձեցեք, թե արդյոք Աստծուց են, վասնզի աշխարհի մեջ շատ սուտ մարգարեներ ելած են, եւ ահավասիկ քննում ենք խոսքը։ Երեխային կնքելու ժամանակ մեռոն են քսում ճակատին։ Մինչև Սուրբ գրքում այդ մասին կարդալս, կարծում էի, թե մեռոնը ամենասուրբ, ամենաանարատ յուղն է, բայց ելից 32-ը, որ կարդացի, մի քիչ տարբեր է։ Մարդու մարմնի վրա պիտի չթափվի նա, եւ նրա բաղադրության պես չշինեք, ասիկա սուրբ է, ձեզի սուրբ պիտի լինի, ով որ անոր նմանը շինե, կամ ով որ անկե օտարականի վրա դնե, իր ժողովրդեն պիտի կորսվի։ Էս էլ մեռոնը։ Անեց կա գործածության համար։ Հաջորդ համարը, որ կղերները գործածում են մանկամկրտությունը արդարացնելու համար, Կողոսացիս 2:11-12-ն է, որով դուք անձեռագործ թլպատությունով թլպատվեցաք մեղքերի մարմնից մերկանալով Քրիստոսի թլպատությունով, թաղվելով անոր հետ մկրտությունով, որով նաև նրա հետ հարություն առաք, Աստծո զորությանը հավատալով, որով նրան մեռելներից հարուցանեց։ Այս համարները դարձյալ հակասում են մանուկ կնքելու գաղափարին, որովհետև Սուրբ Հոգին այստեղ շեշտը դնում է հավատալու վրա։ Առաքելական եկեղեցու սպասավորները հավատում են, որ մանուկ կնքելու ժամանակ վերստին ծնունդ են տալիս այդ երեխային։ Այս օրինակը վերցնում են Հովհաննու ավետարանի 3-րդ գլխի մեջ ներկայացված Հիսուսի եւ Նիկոդեմոսի խոսակցությունից։ Կարդանք միայն 5-6 համարները, որտեղ ասվում է. Հիսուս պատասխանեց. ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մարդը ջրից եւ հոգիից չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է։ Ես ներկա եմ եղել մի արարողության, որտեղ քահանան, որի անունը Շնորհք է, հայտարարեց, որ այդ փոքրիկ մանչուկը արգանդաձև ավազանից վերստին ծնունդ ստացավ։ Հիմա կուզեմ միասին թափանցենք այդ Նիկոդեմոսի խոսակցության մանրամասների մեջ։ Անշուշտ Տեր Հիսուսը այն միակն է, որ ստույգ գիտի, ում ինչ է պետք եւ ինչպիսի մոտեցում պիտի ցույց տա։ Քանի որ Նիկոդեմոսը փարիսեցի էր, Սանհեդրինի անդամ, Սանհեդրինը այսօրվա տերմինով կլինի կոնգրեսի եւ դատարանի միասնությունը։ Նաեւ բարձր պաշտոնյա էր, կրոնական առաջնորդ, դրա համար էլ Տեր Հիսուսը հին ուխտից բերված մի համարով մոտեցավ Նիկոդեմոսին։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մարդը ջրից եւ հոգուց չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։
Այստեղ ջուրը երբեք չի նշանակում մկրտություն, որովհետև Աստծո խոսքն է ակնարկում, որ մեզ տանում է Եզեկիելի մարգարեության 36 գլխի 25-ից 27 համարները։ Ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ ու պիտի մաքրվեք, եւ շարունակում է։ Ձեզ նոր սիրտ պիտի տամ ու ձեր ներսիդին նոր հոգի պիտի դնեմ, ասում է Տերը։ Ահա վասիկ Տերը ինքը մեկնաբանում է իր խոսքը եւ իզուր չէ ասված, որ Աստծո խոսքը Աստծո խոսքով պիտի մեկնաբանվի։ Խոսքն ասում է. նոր սիրտ պիտի դամ, նոր հոգի պիտի դնեմ։ Այս տողերը ինչ խորհուրդ են պարունակում։ Նորից պիտի դիմենք անանցանելի խոսքին։ Տեր Հիսուսի մի խոստումն է սա, գրված Հովհաննու ավետարանի 14 գլխի 16 համարում։ Ես էլ հորը պիտի աղաչեմ, որ մեկ ուրիշ մխիթարիչ տա, որպեսզի հավիտյան ձեզ հետ բնակի, ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի կարող ընդունել։ Որ պարագայում է Տերը տալիս այդ ճշմարտության հոգին։ Այստեղ էլ մի ուրիշ համար է վրա հասնում։ Եփեսացիս 1:13 Երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու շնորհքով կնքվեցիք, որ մեր ժառանգոտ լինելու գրավականն է։ Ուրեմն ինչպես կարդում ենք այդ կարծեցյալ մկրտության ջրի մասին, ամեն տեղ հավատք բառն է սկզբից հայտնվում։ Պատմականին չպետք է անդրադառնանք, թե ինչպես թափանցեց մանկամկրտությունը հայոց եկեղեցի։ Մկրտությունը մահվան եւ հարության խորհուրդը ունի։ Այդ խեղճ 2 ամսեկան երեխան ինչպես հասկանա Կողոսացիս 3-ի 1-ից 4 համարները։ Եթե Քրիստոսի հետ հարություն առիք, ուրեմն վերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը, վերի բաների մասին մտածեցեք, ոչ թե այս երկրի վրայինների, քանի որ դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի մեջ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Ինչպես տեսանք, սա սուրբ գրային չէ։ Ինչևէ, այս երեխային անդրադառնանք, ով հայկական ավանդական քրիստոնեությամբ մեծանում է այս աշխարհի ընթացքի եւ կենցաղավարության մեջ միշտ ներկա, իսկ հոգեվոր ընթացքը տարվա մեջ վառած մի քանի տասնյակ մոմերն էր, որ ինքը այս կամ այն բանը ունենա։ Արդեն խեղճին համոզել են, որ ինքը քրիստոնյա է, որ փոքր ժամանակ քահանան իր վրա մի քանի բուռ ջուր է լցրել։ Սա խաբեություն է։ Նախորոք այս երիտասարդին ասենք, որ դևերն էլ են հավատում, բայց չեն հնազանդվում։ Ճշմարիտ քրիստոնյան Աստվածաշունչը չի դնում պահարանի վրա կամ մահճակալի տակ։ Առաջին քայլերը, որ անում է, ուսումնասիրում է Աստծո խոսքը։ Տեղին է հիշել Պետրոս 2:2 համարը։ Նորածին մանուկների պես բանական ու անխարդախ կաթի փափագեցեք, որպիսի նրանով մեծանաք մինչև փրկություն։ Հաջորդ խոսքը 2 Տիմոթեոս 3:16 Բոլոր գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու եւ արդարության մեջ խրատելու համար։ Ավանդական տեսակի քրիստոնյան ոչ միայն գիրքը չի բացում, այլ հանդգնում է ասելու. ախպեր, էդի հրեայական խաղեր են։ Ասենք, որ հայկական ավանդական քրիստոնեություն չկա, Քրիստոս համամարտկային է։ Մատթեոս 4:4-ում գրված է, որ ոչ միայն հացով կապրի մարդ, հապա ամեն խոսքով, որ Աստծո բերնեն կել է։ Եթե քրիստոնեական եկեղեցի եմ գնում, դա ինձ քրիստոնյա դարձնում է։ Ոչ։ Եթե կնքվում եմ, տեսանք, որ ոչ մի այդպիսի պատվեր չկա։ Եթե մեծ հասակում էլ մկրտվես, միևնույն է չես դառնա։ Եթե Աստվածաշունչ կարդամ, քրիստոնեական ճշմարիտ եկեղեցու անդամ դառնամ, 10 պատվիրանները պահեմ, նորից այս բաները ինձ քրիստոնյա չեն դարձնի։
Եթե սրտով աղոթեմ եւ խոստովանվեմ, որ մեղավոր եմ ամենակարողի առջև, այո, սա քրիստոնյայի առաջի քայլն է։ Եթե Հիսուս Քրիստոսին Տեր խոստովանեմ եւ հավատամ, որ նա մեռյալներից հարություն առավ եւ հիմա Հայր Աստծո աջ կողմում նստած է, այո, դա ինձ քրիստոնյա կդարձնի։ Եթե հավատամ, որ իրապես Հիսուս Քրիստոսը իմ մեղքերի համար վճարեց խաչի վրա, իր արյունը թափելով, այո, սա քրիստոնյա կդարձնի այս հավատալիքը։ Եվ այս իր թափած արյունը արժևորելով, եթե ընդունեմ Հիսուսին սրտիս մեջ, հավատամ, որ ինքը Աստված է, Հոր եւ Սուրբ Հոգու հետ միասին, դա ինձ քրիստոնյա կդարձնի։ Եթե այս ամենի վրա խոնարհությունով իրեն հնազանդվեմ, կլինեմ քրիստոնյա։ Մատթեոս 7:21 համարի մեջ գրված է. ոչ թե նա, ով ինձ Տեր կասի, պիտի մտնի երկնքի թագավորությունը, հապա նա, ով իմ երկնավոր Հորս կամքը կկատարի։ Այստեղ շեշտադրված է Հայր Աստծո կամքը կատարելը, Հիսուս Քրիստոսին հնազանդվելը։ Հովհաննու 14:15-ի մեջ տեսնում ենք Հիսուսը ասում է. Եթե ինձ կսիրեք, իմ պատվիրաններս պահեք։ Եվ որոնք են այդ պատվիրանները։ Քո Տեր Աստվածդ սիրես քո բոլոր սրտով, բոլոր անձով, բոլոր մտքով։ Սա է առաջին եւ մեծ պատվիրանը։ Իրեն քրիստոնյա համարող մեկի համար սա պիտի լինի ելակետ։ Նորից Հիսուս ասաց. եթե չապաշխարեք, բոլորդ պիտի կորսվեք։ Եկեք վերադառնանք նորից այն երիտասարդին, որը մանուկ հասակում կնքվել էր եւ հիմա պատրաստվում է ամուսնանալ։ Նա այն համոզումը ունի, որ ինքը քրիստոնյա է եւ իր բոլոր քրիստոնեական պարտականությունները կատարում է։ Հիմա անցնենք կրոնին, ինչպես այդ երիտասարդը կասեր քրիստոնեական կրոնին։ Կրոն բառը լատիներեն ռելիգար բառն է, որ թարգմանաբար նշանակում է կապել կամ փաթաթել։ Մարկոսի ավետարանի մեջ մի պատմություն կա, որտեղ կրոնավորները հանդիպում են Տեր Հիսուսին ու հարցնում։ Մարկոսի 12:14 Վարդապետ, գիտենք, թե դու ճշմարտասեր ես եւ մեկուն համար հոգդ չէ, քանի որ մարդկանց երեսպաշտություն չես անում, հապա ճշմարտությամբ Աստծո ճամփան ես սովորեցնում։ Կայսրին տուրք տալ օրինավոր է, տանք թե չտանք։ Այսօր էլ կրոնավորների վիճակը նույնն է։ Կրոնավորները կուսակցական, տնտեսական կամ ազգային գործը շփոթել են քրիստոնեության հետ։ Կրոնը ասում է խաչանի, մատաղարա, մոնվառի, բայց Տեր Հիսուսը ասում է Հովհաննու 19:30 ամեն բան կատարվեց։ Այսինքն Հիսուսը ամբողջությամբ վճարեց մարդկության մեղքերի համար։ Դու միայն հավատա եւ Տերը քեզ կփրկի։ Նորից ոմանք ասում են. բարի գործեր արեք, որ երկինք գնաք։ Նմաններին խոսքը ասում է անմիտ։ Գաղատացիս 3:1 Ով անմիտ գաղատացիներ, ով ձեզ հրապուրեց, որոնց աչքերու առջև Հիսուս Քրիստոս ձեր մեջ խաչը ելած նկարագրվեց։ Այս միայն կուզեմ ձեզ հարցնել, օրենքի գործերով հոգին առաք, թե հավատքի լսելով։ Նաև Գաղատացիս 3:10-11 Վասնզի անոնք, որ օրենքի գործերից են, անեծքի տակ են, որովհետև գրված է. անիծյալը լա ամեն մարդ, որ օրենքի գրքի բոլոր գրվածների մեջ չի կենար, որպիսի դրանք կատարե, եւ թե օրենքով մեկը չի կարող արդարանալ Աստծո առջև, այդ հայտնի է, քանի որ արդարը հավատքով պիտի ապրի։ Անմիտ որակումը թոթափելու համար ընդունենք Սուրբ Խոսքը, որ բազում անգամներ ասում է. հավատա ու կփրկվես։ Եփեսացիս 2:8-10 համարները։ Վասնզի շնորհքով փրկված եք հավատքի միջոցով,
Եվ այս ոչ թե ձեզանից է, հապա Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա։ Վասնզի մենք նրա ձեռագործն ենք Հիսուս Քրիստոսով ստեղծված բարի գործերի համար։ Աստված նախապես պատրաստեց մեզ, որպեսզի դրանց մեջ քայլենք։ Այո, փրկվելուց հետո գործերը անխուսափելի են։ Գործեր Աստվածը հավատքի գործերն են, ոչ թե ասենք դրամ տալը մեր անունները հնչեցնելու նպատակով։ Մի խոսքով Հիսուսին մոտենանք իր գծած ուղիով։ Հովաննու 5:40 խոսքն ասում է. Եվ դուք չեք ուզում ինձ գալ, որ կյանք ունենաք։ Մարդիկ չեն ուզում Հիսուսին գան, որովհետև հավատք չունեն։ Հիսուսին գալ, իրեն ընդունել կամ ապաշխարել, որոնք են պայմանները, որոնք են քայլերը։ Փառք Տիրոջ, որ մանրամասնությամբ Տեր Հիսուս բացատրեց իրեն ընդունելու կամ Աստծո թագավորությունը մտնելու կերպը։ Նորից դառնանք այդ գիշերային խոսակցությանը, որ Նիկոդեմոսը սկսել էր Տեր Հիսուսի հետ։ Նիկոդեմոսը նաև քաղաքական գործիչ էր, օրինապահ մեկը, որ հավատում էր, որ Աստված ամենակարող է եւ որ Հիսուս նաստուցմե եկած վարդապետ է։ Ըստ փարիսեցի քահանաների փորձաչափերի Նիկոդեմոսը օրենքը պահում էր, առաքինի էր, ինքը որ չփրկվի, էլ ով փրկվի, բայց Հիսուսի կյանքը եւ նրա կատարած գործերը մի համոզում առաջացրեցին Նիկոդեմոսի մոտ, որ գերբնական աստվածային մի միջամտություն կա։ Նա իր պաշտոնի համեմատ գրքերը քննել էր եւ շատ աստվածասեր էր, կրոնասեր էր, այդ ամենով հանդերձ պարապություն էր զգում իր մեջ։ Շատ ճշգրիտ հասցեով էր եկել։ Եվ սկսվեց շահեկան խոսակցությունը, որ ոչ միայն այդ օրը շինիչ եղավ, այլ դարերի համար ուղեցույց եղավ։ Տեր Հիսուսն իր մի խոսքով Նիկոդեմոսի բոլոր հավատալիքները փուչի հանեց։ Եվ բոլոր Նիկոդեմոսի հավատքի սիստեմը ավերեց։ Չէ որ Նիկոդեմոսը օրենք էր պահում, ծոմ էր պահում, շաբաթը սուրբ էր պահում, բայց այս նոր ուսուցիչի պահանջներն ու նորմերը տարբեր էին։ Ինչպես մարդը նորից կծնվի։ Չեմ կարծում, որ Նիկոդեմոսը այնքան միամիտ էր, որ այդ հարցը տառացիորեն տվեց։ Ուղղակի ուզում էր հասկանալ, ավելի խորանալ։ Ինչևէ, այստեղ տեսնում ենք մեղավորի մտահոգությունը, Աստծո խոսքը եւ Սուրբ Հոգու գործը։ Քանի որ առաքելական եկեղեցու կղերները այն կնքված երիտասարդին չէին ասել մեղքի եւ մեղքերի մասին, մի փոքր խոսենք այդ մասին։ Մեր հայրը եւ մեր նախամայրը անհնազանդ եղան խախտելով մեկ պատվիրանը։ Հռոմեացիս 3:23 ամենքը մեղ գործեցին եւ Աստծո փառքից պակսեցին, բայց անոր շնորհքով եւ Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով ձրի կարդարանան, որը Աստված նախապես սահմանել էր։ Մեզ բոլորիս քավություն լինելու համար, ովքեր նրա արյանը կհավատան։ Ոչ մի մանկահասակ տակավին Հիսուսի խաչի վրա թափված արյանը չի հավատացել։ Միակ ձևը վերստին ծնունդ ունենալու համար այն է, որ ընդունես մեղավոր լինելդ, քանի որ երակներիդ մեջ շրջանառվում է նախածնողներիդ արյունը, որը մեղքի բացիլներ ունի, եւ ժամանակ առ ժամանակ մեղանչում ես քո կամքով կամ ակամայից։ Սրտանց հավատաս, որ այդ արյան մեջ զորություն կա անհուն հրաշալի, որ կարող է քեզ ազատել մեղքի դատապարտությունից, քո կամքով խոնարհես եւ ապաշխարես, կփրկվես։ Ապաշխարությունը ծես է, որ մարդկանց առջև կդավանես, իսկ վերստին ծնունդը միայն Աստված է տալիս, քանզի նա գիտի քո անցյալը, ներկան ու ապագան։ Նիկոդեմոսը ամբողջ գիտակից կյանքը գործել էր, որպեսզի փրկվի։ Հիմա այս նոր ուսուցիչը, որ Աստծուց էր եկել, իր իմացածից տարբեր էր ասում։
Տեր Հիսուս, որ ասում է ճշմարիտ եմ ասում, դա նշանակում է այդ քո ոչ շահեկան ծեսերը, սնոտի հավատալիքները եւ օրենքի գործերը մի կողմ դիր, անարժեք են։ Ինչպես այսօր ավետարանից պարզ կարդալու եւ մեկնաբանելու փոխարեն գրափառով երգում են։ 10-րդ համարի մեջ Տերն ասում է. Դու Իսրայելի մեջ վարդապետ ես ու այս բաները չես հասկանում, հապա ինչպես ես այդ աթոռը զբաղեցրել։ Այսօր էլ վիճակը տարբեր չէ հայ իրականության մեջ։ Լուսավորչական կոչված բուրգի կառույցի ամենաբարձր աթոռը, այսինքն ինչպես իրենք են ասում, մայր աթոռը զբաղեցրած անձնավորությունը եւս պարզում է, որ անտեղյակ է այդ բաներից։ Համակարգչով փորձեցի փնտրել քարոզներ, կատարված կաթողիկոսի կողմից, ասենք, երրորդության մասին, Քրիստոսի աստվածության մասին, կամ Նյութեր Սուրբ գրքից, մի քանի րոպեանոց Սուրբ ծննդյան պատգամ գտա։ Լավ, հոգևոր ամենաբարձր աստիճանավորը ինչ ունի ուրիշ անելու, եթե ոչ Աստծո խոսքը սովորեցնել Հայաստան աշխարհում։ Այս փնտրտունքների ժամանակ գտա առաքելական կղերներից մեկին, որ խոսում էր ճշմարտությունը, Սահակ Մաշալյան։ Նա խոսում էր Տերոջ երկրորդ Գալստյան մասին, որը շատ ուրախացրեց ինձ։ Մաշալյանից բացի ոչ մեկին չգտա, որ նման խորը նյութեր խոսի։ Աշխարհում միլիոնավոր մարդիկ քրիստոնյա անունը ունեն իրենց վրա, բայց իրականում չեն ճանաչում քրիստոնեության առաջնորդին եւ հիմնադրին։ Երկրորդ Տիմոթեոս 3:5-ում գրված է, որ Աստվածպաշտության կերպարանք ունենալով նրա զորությունը ուրացել են։ Այդ Աստվածպաշտությունը լոկ արտաքուստ է, այն զորություն չունի նրանց հեռու պահելու մեղքից կամ ներում տալու կամ մտքերի ու սրտերի մեջ խաղաղություն դնելու։ Ամենակարևորը Աստվածպաշտության կերպարանքով երբեք հավիտենական կյանք չես ունենա։ Տիտոս 1:16-ը ասում է. Խոստովանվում են, թե Աստված են ճանաչում, բայց իրենց գործերով ուրանում են։ Ճշմարիտ քրիստոնյայի տեսակը ո՞րն է։ Աստծո կենարար ուղեցույցը ճանապարհները բացում է եւ բացատրում է մանրամասնորեն։ Երկրորդ Կորինթացիս 5:17։ Ուրեմն, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, հները անցան եւ ահա ամեն բան նոր եղավ։ Այս որ ասում է Քրիստոսի մեջ, մտածածին մի բան չէ։ Քրիստոսին ընդունած անձը գործնականորեն ունեցել է այդ փորձառությունը։ Հիսուսը ճշմարիտ քրիստոնյայի համար ոչ միայն պատմական անձնավորություն է, այլ իր կյանքի եւ գոյության իմաստը, ձգտումների եւ խոսքի կենտրոնը։ Պողոս անունով մի եղբայր կար, որ գրեց. Ինձ համար ապրելը Քրիստոս է։ Ճշմարիտ քրիստոնյայի համար այս կյանքի կենցաղավարությունը ատելի է։ Հայաստանում այդ կնքված ավանդապաշտ քրիստոնյան հարգելով ավանդական դարձած սովորությունը հյուրերի խաթրի համար դատարկում է օղու բաժակները եւ միայն ներվերը հանգստացնելու համար օրական 2 տուփ սիգարետ է ծխում։ Գիտեք, երբ առաջի անգամ այդ երիտասարդը վերցրեց օղու բաժակը, երբ հայրը հպարտությամբ հայտարարեց. Արի տղա ջան, տղամարդ ես եւ հետներս մի բաժակ խմի, հետո արդեն դա դարձավ մշտական սովորություն։ Բայց ճշմարիտ քրիստոնյայի վարքը տարբեր է, Եփեսացիս 2:10-ը։ Վասզի մենք անոր ձեռագործն ենք։ Կորինթացիս 5:17։ Հները անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Նոր ստեղծված հիմնավոր փոփոխություն կրած մեկը առաջ խոսելու ժամանակ անվայել բառեր էր գործածում, հիմա սուրբ գրային նախադասություններ է գործածում։ Նա ոչ թե արտաքուստ
Մի քանի բաներ է փոխել, այլ նրա ամբողջ բնույթն է փոխվել, ներսով, դրսով, ամբողջ էությամբ։ Նա Աստծո թշնամի լինելուց դարձել է Աստծո որդի։ Տերը նրա մեղքերը ջնջել է, նա նորից է ծնվել, Աստծուց նոր կյանք ունի։ Հին ապրելակերպի վրա խաչ է քաշել, կարդացած գրքերը փոխվել են։ Մարդը ձգտում է այն սերը, որ խոստացավ եւ ստացավ վերևից, բաժնեկցել մտերիմների հետ, բայց ցավոք սրտի, քանի որ շրջապատում բոլորը ավանդական տեսակի քրիստոնյաներ են, ակամայից սկսվում է բանավեճերը։ Ասում են, շատ ես խորանում, քեզ նմանները մի օր խանգարվում են։ Մի քիչ տարբեր ձևով ասած խփնվում են։ Դու շարունակում ես փորձել Աստվածաշնչից մի համար ասել, պարզվում է, որ դա նրանց չի ուրախացնում։ Ընդհակառակը ասում են, աղանդավոր ես դարձել։ Մինչև անգամ չիմանալով այդ բառի ճշգրիտ իմաստը, ակամայից նայում ես անձի հոգևոր ընթացքին, 40-ի մեջ կնքել են, իրենց հաշվարկով քրիստոնյա են շինել եւ ամբողջ կյանքի ընթացքում իր քրիստոնեությունը դրսևորվել է պատարակի ծես դիտելով եւ տոնական օրերին հրմշտոցով եկեղեցի թափանցելով, որպիսի մի քանի մոմ վառի։ Չեմ ուզում խոսել վարդեվարի, տրնդեզի, նկարպաշտության, սրբապաշտության մասին, դրանց մասին չենք խոսելու։ Անվանական, ավանդական, հայ քրիստոնյան օտարների մեջ, երբ որ հայտնվի, առաջնակարգ խոսքերից մեկն է։ Հայերը առաջինը ընդունեցին քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Այո, այդպես է եւ շատ ուրախալի է, բայց ցավոք գրված է, որ շատ առաջիններ, հետիններ պիտի լինեն։ Մեր ազգը շատ խելացի է, կարծում եմ մարդկանց համար շատ դյուրին պիտի լինի զանազանել սուտ կրոնքի ճշմարտությունը, այսինքն ֆեյքը տարբերել։ Մի խանգարող հանգամանք կա։ Միլիոնավոր հայեր ավանդական ձևով են առաջնորդում, իսկ այս ապաշխարած տեսակը 100,000 կամ լինի, կամ ոչ, եւ դա թող մեզ երբեք չտրտմեցնի, քանի որ Տեր Հիսուս մենակ էր, երբ սկսեց իր հասարակական գործունեությունը։ Մեր Տիրոջը ինչեր ասացին, իբր մեջը դև կա, որն էլ առաջնորդում է իրեն։ Չի բացառվում, որ մեզ էլ ասեն։ Ամերիկայի քրիստոնեությունը փոքր ինչ տարբեր է Հայաստանից։ Այստեղ հիմնական մասսան փոքր ժամանակ չի կնքում երեխային, սպասում են երեխան մեծանա, ինքը որոշի, ինչի է ուզում հետևել։ Ինչևէ, վերադառնանք նորից այն Հայաստանի երիտասարդին։ Այնպես պատահեց, որ այդ երիտասարդի հորեղբայրը մահացավ։ Գերեզմաններում թաղման արարողություն էր կատարում քահանան։ Երիտասարդը շատ փոթորկված է, հորեղբորը կորցրեց եւ հիմա իր աչքերի առաջ ունի ստույգ մահը։ Գերեզմանի փոսը սարսափ է առաջացրել իր մեջ եւ մտածում է, ինչ փուչ է կյանքը։ Եվ այդ պահին որսած քահանայի շրթունքներից ելած խոսքերը. Աստված, այս հանգուցյալին աչակողմյան դասի դասեցուր, դասի քո աչ կողմդ, այսինքն փրկվածների հետ տեղավորի։ Արարողությունից հետո մոտեցավ կղերին եւ հարցրեց այդ խոսքերի իմաստը։ Նա բացատրեց, որ հանգուցյալի մեղքերին վերջնական հոգեհանգիստ են կանում։ Միայն չասաց, որ այդ խնդրանք է, թե հրաման, որ հանգուցյալին դասի իր աչ կողմը։ Հիմա թող Աստված խոսի, ժողովող 9:10 Ձերքդ ինչ որ գտնե ընելու ամբողջ ուժովը տրե, քանզի գերեզմանի մեջ գործ, խորուրդ, գիտություն, իմաստություն չկա։ Այսինքն այս կյանքի մեջ է քո անելիքը։ Արա եւ Տերն էլ իր անելիքը արդեն վերջացրել է, եւ հոգուտ հանգստությունը միայն իր ձեռքերի մեջ է։ Քահանան հասցրեց բացատրել այդ երիտասարդին, որ 40 օր հետո քարսունք պիտի անենք, որ հորեղբոր հոգին
Այս օրերի ընթացքում երկնքի ճանապարհին մարտնչում է դևերի հետ եւ 40 հատ տամոժնի կամ անցակետ պիտի անցնի մինչև տեղ հասնի եւ շատ նրան ասեց որ շատ կարեւոր է որ նրա համար բոլոր ժողովուրդը աղոթի Սուրբ Գիրքը բազում անգամներ շեշտադրում է որ մարդու մահից հետո ստատուսը նրա կամ կարգավիճակը չի փոխվում Հիսուս Քրիստոսի խաչելությունը պետք է կենթանի ժամանակ արժևորել, որովհետև մահից հետո գործ, խորհուրդ, վիճակի փոփոխություն չկա։ Եվ եթե վիճակի փոփոխություն լիներ, խաչի վրա թափված արյունը ոչինչ կլիներ։ Քննենք մահ երևույթը։ Ինչ է պատահում մահից հետո։ Սա մի հարց է, որ բոլորին է հետաքրքրում։ Նորից ոչ մի ուրիշ հավաստի աղբյուր չունենք Աստվածաշնչից բացի։ Տեր Հիսուսի մի հրաշագործությունն է արձանագրված Հովհաննես 11-րդ գլխում։ Մեր Տերը հարություն տվեց 4 օրվա մեռած Ղազարոսին եւ այնտեղ ասում է. Ղազարոսը քնած է, գնամ արթնացնեմ։ Աստվածաշունչը շատ անգամներ մահը համեմատում է քնի հետ, եթե մեկը քնած է անշուշտ պիտի արթնանա։ Երկինքը հանգստության, մխիթարության, ուրախության եւ Աստծո ներկայությունը վայելելու վայր է։ Վերի քաղաքի մասին, որտեղ պիտի բնակվենք, բավականին մանրամասներ Սուրբ Հոգին գրել է եւ փոխանցել է մեզ։ Չեմ կարդում, որովհետև հավատացյալները շատ լավ գիտեն, իսկ մնացածների էլ հոգը չէ։ Մի քանի սքանչելնի համարներ կարդանք։ Հռոմեացիս 6:23 Մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ձրի պարգևը հավիտենական կյանք մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Փիլիպպեցիս 3:20 Մեր քաղաքականությունը երկինքն է, որտեղից էլ կսպասենք Փրկչին, Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգե մեր խոնար մարմինը իր փառավոր մարմնին կերպարանակից լինելու, այն զորությունով, որ կարող է ամենքը իրեն հնազանդեցնել։ Հայտնություն 1:18 Ես կենթանի եմ, եւ նա եմ, որ մեռա ու ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից, եւ ունեմ մահվան եւ դժոխքի բանալիները։ Հովհաննու ավետարան 11:25 Հիսուս ասաց. Ես եմ հարությունն ու կյանքը, նա, որ ինձ կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի, եւ նա, որ կենթանի է, ինձ կհավատա, հավիտյան պիտի չմեռնի։ Դու կհավատաս սրան։ Հիմա ամենակեսական հարցումը, հավատում ես Հիսուս Քրիստոսն Աստված է, որ նա սկիզբ ու վախճան չունի, որ մեռյալներից հարություն է առել։ Առաջին բանը, որ պիտի իմանանք, Հռոմեացիս 3:23-ն է, բոլորը մեղ գործեցին եւ Աստծո փառքից պակսեցին։ Նախնական մեղքը, որ արդեն մեր մեջ է, եւ կատարվող մեղքերը Սուրբ Աստծո եւ մեղավոր մարդու մեջ կանգնած են ինչպես մի բետոնե պատ։ Աստվածաշունչը շատ տեղեր, որ խոսում է մեղքի մասին, նաեւ տալիս է դրանից ազատվելու դարմանը։ Օրինակ կարդանք Հռոմեացիս 3:23 Բոլորը մեղ գործեցին, Աստծո փառքից պակսեցին, բայց նրա շնորհքով եւ Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով ձրի կարդարանան, որը Աստված նախապես սահմանել էր քավություն լինելու, եթե նրա արյանը հավատան։ Այս եղավ ապացուցանելու համար Աստծո արդարությունը, քանի որ Աստված իր երկայնամտությամբ ջնջել էր նախապես գործված մեղքերը։ Այսինքն իր արդարությունը այս ժամանակի մեջ ցույց տալու համար, որպեսզի ինքը արդար լինի եւ արդարացնի Հիսուսին հավատացողին։ Ուրեմն ուր մնաց պարծենալը, խափանվեց։ Օրենքից, ոչ հապա հավատքի օրենքից, այո Աստված ջնջել է նախապես գործված մեղքերը հավատքի օրենքով։
Ինչպես Ադամով բոլորը մեռնում են, նույնպես էլ Քրիստոսով բոլորը կենդանի պիտի լինեն։ Ադամով մեռնում է ողջ մարդկությունը, որովհետև բոլորի երակների մեջ հոսում է Ադամի արյունը, որ մեղքի անհնազանդության արյուն է։ Աստված մի սքանչելի գործ արեց փոխելով մեր սրտերը եւ այդ ժամանակ սիստեմ միացրեց, որպիսի արյունն էլ փոխի։ Հիմա ընթացքի մեջ ենք։ Քանզի ինչպես Մարտեմը մեղքը աշխարհ մտավ եւ այն մեղքեն մահը, այնպես բոլոր մարդկանց վրա տարածվեց, քանզի բոլորը մեղաչեցին։ Հիմա Հռոմեացիս 8:1-2 համարները իսկ արդ դատապարտություն չկա Քրիստոս Հիսուսով եղողներուն, որոնք մարմնավոր կերպով չեն վարվում։ Քանզի Քրիստոս Հիսուսով կյանքի հոգի օրենքը ինձ ազատեց մեղքի եւ մահվան օրենքից։ Ախր մեր Տերը մի կատարյալ գործ արեց, որ բոլորին հասանելի լինի։ Ոչ միջնորդի պետք ունենք, ոչ ծանոթ բարեկամի։ Պարզապես պիտի աղոթքով կապվենք իր հետ եւ զրուցենք ինչպես հարազատ հոր հետ։ Մեր մեղավոր վիճակը խոստովանելուց հետո հավատքով բացենք Սուրբ Գիրքը եւ պատասխանը ստանանք։ Առաջին Հովաննում 1:9 Եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ ու արդար է նա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Կարծում եմ պետք չունես գնալու եւ կղերականի մոտ խոստովանելու, թե դու ինչ սխալներ ես արել, որ հետո քաղաքիդ կեսը իմանա։ Քո սենյակիդ մեջ գնա Սուրբ Երրորդության առաջ եւ նրա մոտ սիրտդ բացիր։ Բոլոր հարցումների պատասխանը Տեր Հիսուսը ունի, որովհետև ինքը ամեն կերպ փորձառությունը առած է, բայց առանց մեղքի։ Հետո քո բնակավայրի մեջ եկեղեցի գտիր, որտեղ Աստծո խոսքն են սովորեցնում։ Այս օրերին շատ հարանվանություններ են առաջ եկել, որոնք Աստծո խոսքը ծռելով հարմարացնում են լսողների պահանջարկին։ Այսօր լսում ենք ավետարաններ, նոր ավետարաններ են։ Բոլոր այդ լիստերը նայեցի, գրված է, որ գոյություն ունի Թոմասի, Մարիամի, Հուդայի ավետարան, գնոստիկ ավետարան, բարգավաճման ավետարան, ասենք, որ բարգավաճման ձգտողները կարող են Գագիկ Ծառուկյանին միանալ։ Իրականության մեջ ավետարանները 4-ն են՝ Մաթեվոսի, Մարկոսի, Ղուկասի եւ Հովաննու, եւ ավետիսը մեկն է։ Հիսուս Քրիստոս աշխարհ է եկել եւ բոլոր մարդկության մեղքերի պատիժը իր վրա է վերցրել։ Միայն հավատալով նրան դու կարող ես ունենալ մեղքերի թողություն եւ Սուրբ Հոգին կառաջնորդի քեզ։ Միտեղ, որտեղ Աստծո որդիները հավաքվում են։ Եբրայեցիս 10:25 Եվ մեկտեղ հավաքվելը չթողնենք, ինչպես ոմանք սովորություն ունեն, հապա մեկզմեկ հորդորենք ու այնչափ ավելի, որչափ այն օրվան մոտենալը կտեսնենք։ Եկեղեցի բառը, որ գործածված է Սուրբ գրքի մեջ, հունարեն էկլեսիա բառն է, որ նշանակում է հավատացյալների կամ Աստծո ժողովրդի համախմբում, որոնց գլուխն է Տեր Հիսուս Քրիստոս եւ նպատակն է Աստված պաշտել, Սուրբ Գիրքը սերտել եւ հոգեվորապես աճել, ուրիշներին վկայելու համար, Աստծո հետ գործակցելու համար։ Հավատացյալը պետք է շատ ուշադիր լինի իր ապրած կյանքին, որովհետեւ բոլորս մի օր պիտի կենանք Սուրբ Աստծո առջև եւ պատասխան պիտի տանք մեր արածների եւ չարածների համար։ Հարյուրավորների հետ ենք խոսել ճշմարիտ քրիստոնեության մասին, մեռելների հարության մասին, հավիտենական կյանքի մասին, բայց այդ մարդիկ, որ քրիստոնյայի կերպարանք ունեն, ծեսերից ավել չեն ուզում առաջանալ։ Հայաստանում եւ Սփյուռքում բոլոր տեսակի անօրենություն անողները իրենց համարում են առաքելական։ Առաքելական նշանակում է առաքյալներին հետևող, նրանց ընթացքով ընթացող, առաքյալների գրվածքների եւ նույնանուն եկեղեցու մեջ ընդհանրական քիչ բան կա։
Առաքյալները երբեք նման հանդերձներ չհագան, նման գլխարկներ չդրեցին, մատանիների եւ գավազանների եւ թանկարժեք ավտոմեքենաների մասին չենք խոսում։ Վերջերս կարդացինք առաքելական եկեղեցու անշարժ գույքի մասին։ Կազինո, ռեստորան, գիշերային ակումբներ եւ այլն։ Եկեղեցի հասկացողությունը ավանդական քրիստոնյաների մոտ բոլորովին տարբեր բնույթ ունի։ Առաքելական եկեղեցի հաճախողները այնտեղ երբեք չեն լսել դժոխքի մասին։ Քրիստոնեության առաջնորդը բազում անգամներ խոսեց դժոխքի մասին։ Այս քահանաները ճշմարտությունը թաքցնելով խեղճ ժողովրդից նրանց դժոխք են ճանապարհում։ Լավ կլինի այս խոսքերի ճշգրտությունը ստուգելու համար մոտենան մարդիկ իրենց քահանային կամ հոգևոր առաջնորդին հարցնեն այս խոսքերի ստուգությունը։ Հիսուս ամենից շատ երկնքի մասին խոսեց, թե գալիք բարկության մասին, դժոխքի մասին ավելի շատ խոսեց։ Երանի նորից ազգովի Քրիստոսին դառնան, նորից թագավորը եւ պաշտոնյաները ընդունեն Հիսուս Քրիստոսին իրենց կյանքերի մեջ։ Երանի կաթողիկոսները թողնեն ազգային, մշակութային եւ աշխարհիկ ձեռնարկները։ Աղոթենք, որ Տերը ողորմի մեր ժողովրդին, մեր տանջված, հյուծված ժողովրդին։ Կուզենք, որ խաբված վիճակից դուրս գալով ամենակարողին ճանաչեն եւ պաշտեն։ Մեր ժողովուրդը քաղաքական դաշտի մեջ պարտվեց։ Կուզենք, որ հոգևոր հարթության վրա հաղթանակներ արձանագրվեն, այսինքն ընդունեն Քրիստոսին, որպիսի դառնան Քրիստոսով քրիստոնյաներ։ Ամեն։